լավ կանի մեր ընդդիմությունը, այդ Միջանցքի գաղափարը ասենց վերցնի, ծալի եւ ուտի։ Դուք ինչ մտածեցիք, ժողովուրդ ջան։ Ուտի։ Որովհետեւ ուրիշ բան հնարավոր չի պարզապես, ժողովուրդ ջան, հերթը, այսինքն շատ կոնկրետ, այն մեր քննարկմանը եւ այդ ընթացքում երբ որ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները հերթական անգամ արձանագրել են, որ Հայաստանի տարածքում կա թրիփ, ուրա ընդդիմությունը չկա, վախճանված է, որովհետեւ ընդդիմությունը հենց խաղաղություն բառը լսում է, ճողոպրում է։ Ու ես ուզում եմ մի բան ֆիքսենք, ժողովուրդ։ Այս մարդիկ երկիր են կառավարել մի քանի տասնամյակ։ Այս մարդիկ իրանց բոլոր դաշտերը կռվի լքել են, բոլոր խրամատներից լքել փախել են։ Դուք մեկ պատկերացրեք էլի խորհրդանական օրինակ դիվանագիտության մեջ ամեն անգամ այս մարդիկ գնացել են 20 տարի։ Ասենք ինչ որ ելույթ են ունեցել, մտել են դալիճ, ելույթ են ունեցել ու փախել են։ Ու իրանց վեճը չի եղել միջազգային հանրությունը, ինչ խոսած իրանց հետևից, աշխարհն ինչ ասեց։ Իրանք եկել են, ելույթ ունեցել են, փախել են, դա տեղադրել են հերթացույցով Հայաստանում, ժողովրդին համոզել են, որ всё աշխարհը մերն է։ Աշխարհը մերն է, ժողովուրդ ջան, հեսա սաղ չոքելու են մեր դիմացը, մենք հզոր ենք եւ այլն ու բայց իրանք չեն եղել, ոնց որ հիմա չկան, գոյություն չունեն։